եթե մեր երիտասարդությունը նման ձևով հարգի սիրի իր գյուղը, չշենացնի գյուղը, նշանակում է աճնել է քիչ։ Տակից կխիեր գյուղը էլի, ուժը կան մին քանո հոգի պսակվալը, այն իրսելի պսակվին, մեջ էլի ուժը կամած-կամած զարգանում է գյուղը։ Հիմա ես ձեզ առաջարկում եմ ինձ հետ միասին գնալ ընկեր Մարգոյենց տուն, բայց սա այն ընկեր Մարգոն չէ, որ դու գիտեք, սա Բանաձորցի ընկեր Մարգոն է և շատ է տարբերվում ձեր իմացած ընկեր Մարգոյից։ Գնացինք Երևանի պետական համալսարանի պատմական ֆակուլտետը առաջին աստիճանի դիպլոմով։ Վերադարձել եմ, աշխատել եմ շրջանի տարբեր գյուղերով, աշխատել եմ որպես տնօրեն Ղոշարխաճում, ինտերնատ դպրոցում։